Որ Շիրակ Ավիայի ձայնը եւ ընդհանրապես գործունեությունը ասոցացվում է մի արտիստի հետ, մի երգչուհու հետ, ում ձայնը կա ոչ միայն մեզնից յուրաքանչյուրի տներում, այլ նաև յուրաքանչյուրի հոգիներում։ Տաթև։ Շիրակ Ավիայի չորրորդ ինքնաթիռը կկրի Տաթև Ասատրյան անունը։ Наши любимые, Տաթև Ասատրյան! Շնորհավորում ենք։ Ինչ մեղքս թաքցնեմ, շատ ուրախ եմ։ Բայց ինձ միշտ թվացել է, որ իմ անունով ինչ-որ բան կլինի այն ժամանակ, երբ որ ես էլ չլինեմ։ Ու միշտ ափսոսացել եմ նրա համար, որ մեր հայ մեծանուն անուններով ինչքան փողոցներ կան, ինչքան դպրոցներ կան։ Եվ միշտ ափսոսացել եմ, որ իրենք պիտի իրենց կենդանության օրոք դա վայելեն։ Եվ ես ուզում եմ շնորհակալություն հայտնել մի բանի համար, որ ես Ребят, короче, с сегодняшнего дня из Еревана на Бали, Пхукет и Мальдивы. Прямые рейсы открываются. Ну, не сегодня открываются, сегодня вот запустили. Вот. Татев Асатрян, наша гордость, наша певица, она амбассадор, с чем поздравляем. Вот. И в нашем комплексе, кстати, где мы на Бали купили много квартир и виллу, где много-много армян тоже купила. Вот вас тоже поздравляю. Они вот тоже виллу взяли с друзьями, будут нашими соседями. Поздравляю вас. Հայտնի Նժդեհի ծննդյան տարեդարձն է։ Այս առիթով երգչուհի Տաթև Ասատրյանն ինստագրամյան էջում հրապարակումով է հանդես եկել, որտեղ տոնական տորթ է մոտեցնում Նժդեհին և նա փչում է իր ծննդյան տարեդարձի տորթի մոմերը։ Տաթև Ասատրյանը հետևյալ գրառումն է կատարել հրապարակմանը կից. «Նժդեհս այսօր դարձավ 13 տարեկան և արդեն 3 տարի է իմ կողքին։ Ծնունդդ շնորհավոր, իմ սեր», գրել է Տաթև Ասատրյանը։ Միանում ենք երգչուհու շնորհավորանքին և ներկայացնում ենք հուզիչ տեսանյութը ձեր ուշադրությանը։ Երեկ Տաթև Ասատրյանն իր ինստագրամյան էջում հրապարակում է արել Նժդեհի մասնակցությամբ, նշելով, որ իրենք հարսանիքի են մասնակցել։ Տաթև Ասատրյանի հրապարակած կադրերից երևում է, թե որքան ջերմ հարաբերություններ են շարունակում պահպանել Տաթևն ու Նժդեհը և որքան շատ են ուրախանում իրենց մտերիմներից մեկի հարսանիքի ժամանակ։ Ներկայացնում ենք այս գեղեցիկ կադրերը, ինչպես նաև հիշեցնում, որ ավելի վաղ էլ մեր հետևորդներին ներկայացրել էինք։ Ցանցում հայտնվել է տեսանյութ, որտեղ երևում է, թե ինչպես է երգչուհի Տաթև Ասատրյանի ամուսինը, նրա պրոդյուսերը Նարեկը անակնկալ կերպով շնորհավորում իր հայրիկի ծննդյան տարեդարձը, նրան նվիրելով ավտոմեքենա։ Այս անակնկալը իսկական շոկի է ենթարկում հայրիկին։ Նա հուզվում է տեսնելով որդու գեղեցիկ նվերը իրեն։ Ներկայացնում ենք հուզիչ կադրերը ձեր ուշադրությանը։ Համացանցում ակտիվորեն տարածվում է երգչուհի Տաթև Ասատրյանի մասնակցությամբ մի տեսանյութ, որտեղ վերջինս նշում է, թե երկրպագուները կսկսեն չսիրել իր ամուսնուն, երբ իմանան ինչպես են ծանոթացել ինքն ու ամուսինը։ Տաթևը պատմել է, որ տարիներ առաջ ինքը մասնակցել է մի համերգային երեկոյի, որը կազմակերպել է ամուսնու Նարեկի ընկերը։ Ինքն այնտեղ երգել է և պետք է իրեն վճարեին 20 հազար դրամ, սակայն նրան չեն վճարել և այդպես էլ նա ձեռնունայն տուն է վերադարձել։ Այդպիսով Տաթևն ասում է, որ ով իմանար, որ Նարեկը մի օր կընտրեր իրեն որպես իր կին, և Տաթևը նշում է, որ հենց այդ պատմության պատճառով հնարավոր է երկրպագուները սկսեն չսիրել իր ամուսնուն։ Սակայն Տաթևը ցանկացած համերգային երեկոյի ժամանակ ասում է, որ իր կյանքի և կարիերայի պատասխանատուն հենց ամուսինն է, հերթական անգամ շեշտելով նրա կարևոր դերն իր կյանքում։ Հիշեցնենք, որ օրեր առաջ էլ հայտնել էինք։ Սարա Թովմասյանն ինստագրամյան էջում հիվանդանոցից հրապարակում է արել, այդպիսով ցույց տալով, որ կաթիլայիններ է ստանում։ Երգիչն այսօր ինստագրամյան հարթակում մեկնաբանել է լուսանկարն ու դրա շուրջ քննարկումները։ Վերջինս նշել է, որ ինքը վիտամին է պարզապես ստացել, ինչպես նաև անդրադարձել է այն մեկնաբանություններին, որում շատերը նշում են, թե Սարա Թովմասյանը հայտնվել է հիվանդանոցում, քանի որ պատժվել է Տաթև Ասատրյանին ծաղրելու համար։ Երգիչը հետևյալ կերպ է խոսել այս մասին։ Շատ շնորհակալ եմ անհանգստացողների այն 21 հոգու համար, մերսի շատ, ես տենց էլ գիտեի, որ դուք ինձ սիրում եք։ Մորքուր քրքրվես դու քո դարդից, տեսար, տեսար ինչ եղավ, այ պատժվավ է, վիտամին B12 սրսկեցին գիշերը նրան։ Երգիչ Սարոն բավականին սիրված է հանրության կողմից։ Նրա հրապարակումներն ինստագրամյան հարթակում վերջին շրջանում սկսել են ակտիվանալ։ Նա մեկը մյուսին հաջորդող տեսանյութեր է հրապարակում, այդպիսով նկատում, որ տվյալ կոնտենտը սիրված է ինստագրամյան հետևորդների շրջանում։ Երգիչ Սարոյի վերջին հրապարակումը, սակայն, տարաբնույթ մեկնաբանությունների տեղիք է տվել։ Բանն այն է, որ երգիչն ինստագրամյան հարթակում տեսանյութով է հանդես եկել, խոսելով այն մասին, որ պատրաստվում է ինքն էլ մի օր մասնակցել հարցազրույցներից մեկին, լացակումած խոսել իր անցած ուղու մասին և այդպիսով կարծես թե նա ծաղրում է հայկական շոու-բիզնեսի այն ներկայացուցիչներին, ովքեր մասնակցելով այս կամ այն հարցազրույցին, խոսել են իրենց անցած բարդ ճանապարհի դժվարությունների մասին։ Շատերը նշում են, որ մարդիկ, ովքեր մասնակցում են տվյալ հարցազրույցներին և անկեղծանում են, պարզապես ցանկանում են մոտիվացիա հանդիսանալ շատ մարդկանց համար և ցույց տալ, որ շատ աշխատանքի և հավատի արդյունքում հնարավոր է ամեն բան փոխվի։ Երգիչ Սարոյի այս հրապարակման մեկնաբանությունները կարդալիս մեր աչքից չվրիպեց նաև դերասան Ռաֆայել Երանոսյանի մեկնաբանությունը՝ «Լացեք, որ տոմս ծախվի»։ Այս հրապարակումից հետո համացանցի օգտատերերը նշում էին, որ Սարոն կարծես թե այս հրապարակումով նկատի ունի երգչուհի Տաթև Ասատրյանին, ով իր մենահամերգից առաջ մասնակցեց հաղորդումներից մեկին և այդպիսով կրկին անգամ պատմեց իր անցած դժվար ճանապարհի մասին։ Մեկնաբանություններում շատերը գրում էին, որ Տաթև Ասատրյանին է ծաղրում Սարոն, իր հարցազրույցի հարցերն է ձեռք առնում։ Կոնկրետ կպտում ես Տաթև Ասատրյանին, իր հարցազրույցի հարցերն ես ձեռ առնում, չի կարելի, Սարո ջան, քեզ շատ սիրում ենք, բայց այդքան անլուրջ չի կարելի լինել։ Սարո ջան, որ խնդրեմ, համերգիդ ինձ մի բան կնվիրես, միշտ երազել եմ թերթի բուդկա ունենամ։ Այսպիսի մեկնաբանություններով էլ մարդիկ միանում էին երգչի հրապարակմանը և այդպիսով շեշտում, որ միգուցե Սարոն նկատի ունի Տաթև Ասատրյանին։ Սարո ջան, դու լավ մարդ ես, բայց ինչի՞ վատ զգացիր Տաթև Ասատրյանի պահով։ Դու ունես հարգանք, սեր ժողովրդի կողմից, դու ծաղրում ես։ Ինչի՞։ Քո քայլը նախանձության է նման։ Մհերին կամ Ամալիային հյուր գնա, մինչև մարտի 8 կարող ա համերգներդ մինչև ապրիլի 7 դնես։ Ահա այսպիսի մեկնաբանություններ էին գրում համացանցի օգտատերերը, շատերին թվում է, որ Սարոն հենց ինքը նկատի ուներ երգչուհի Տաթև Ասատրյանին, ով սկզբնական շրջանում հայտարարեց մեկ մենահամերգի մասին, սակայն տոմսերը կարճ ժամանակահատվածում իսպառ վաճառվեցին։ Եվ այսպիսով Տաթև Ասատրյանը ևս երեք մենահամերգ հայտարարեց, իսկ այդ մենահամերգների տոմսերը ևս արագորեն սպառվեցին։ Այսպիսով համացանցի օգտատերերը նշում են, որ Սարոն իր մարտի 8-ի մենահամերգից առաջ կարող է մասնակցել հարցազրույցի և այդպիսով մենահամերգի տոմսերը սպառվեն և մինչև ապրիլի 7 ևս մի քանի մենահամերգ ունենա։ Իրականում ում նկատի ունի երգիչը եւ իրականում ինչ կարծիք ունի այս ամենի վերաբերյալ երգչուհի Տաթև Ասատրյանը, դժվար է ասել։ Մեզ մնում է ներկայացնել մի քանի մեկնաբանություն։